Երևի առաջին եւ ամենից կարևոր հարցը, թե ինչ պետք է անի երկրի առաջնորդը, եթե ինքը շարժվում է երկրի եւ ժողովրդի շահերից։ Մի քանի սենց ֆունդամենտալ կետ, բազային կետ։ Առաջինը՝ պիտի ամրապնդի եւ ամենից կարևորը երկրի պետականություն։ Չէ, սա է։ Սա նույնն է, որ մի ընկերության տնօրեն պետք է մտածի այդ ընկերության մասին եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Հիմա ինչ է նշանակում ամրացնել պետականություն։ Առաջի հերթին անվտանգություն, իսկ անվտանգությունը դա բանակն է եւ ռազմաքաղաքական դաշնակիցներ, պայմանագրեր։ Երկրորդը դա ազգային ինքնության ամրապնդում, ազգային ինքնությունը դա պետականության հենասյուներից մեկն է։ Կան բազմաթիվ երկրներ, որտեղ բավական պրոբլեմային է հաստատել ազգային ինքնություն կապված տարբեր էթնոսների հետ եւ այլ եւ այլ։ Հայաստանը այդ պրոբլեմը չունի իսկապես։ Հայաստանում հնարավոր է ունենալ, ամրացնել այնպիսի ինքնություն, որը ուղղակի հնարավոր չի որևէ կերպ ջարդել։ Երրորդը դա տնտեսությունն է, եւ տնտեսությունը պետք է լինի ներառական, եւ դրա հիմքում պետք է լինի բարենպաստ ներդրումային միջավայր։ Նայեք, նույնիսկ Միացյալ Նահանգների պես երկրի նախագահ, օրինակ Տրամպը, բոլոր հանդիպումների ժամանակ խոսում է Միացյալ Նահանգներում ներդրումների մասին։ Եվրոպացիներին ճնշելով ստիպեց, որ հսկայական գումարների խոստում տան, մոտ 600-700 միլիարդ դոլարի չափ։ Նույնիսկ Սաուդյան Արաբիայի թագաժառանգի հետ խոսալուց մոտ 1 տրիլիոն դոլարի ներդրումային խոստում ստացավ Միացյալ Նահանգները։ Պատկերացրեք, ինչ պետք է անի Հայաստանը այդպիսի միջավայր ձևավորելու համար։ Հաջորդ կարևոր բաղադրիչը դա ներքին կայունությունն է։ Իսկ ներքին կայունությունը ուղղակի հնարավորություն է տալիս կոնսոլիդացնել հանրության, այսպես, էներգիան, հանրության հնարավորությունները, ներուժը պետական նպատակների հասնելու համար։ Սենց մի քանի սենց կարևոր բաղադրիչներ ես ուղղակի ձեզ թվարկեցի։ Հիմա իմ մոտ հարց է առաջանում։ Իսկ ինչ է արվում այսօր Հայաստանում այդ կարևոր բաղադրիչների վերաբերյալ։ Անվտանգությունը ուղղակի քայքայում են բանակը, արդեն ենթադրաբար քայքայել են ռազմաքաղաքական դաշնակցությունը։ Երկրորդ, ինչ է արվում ազգային ինքնության հետ, դուք տեսնում եք։ Հարձակվել են այդ ինքնության երեք ամենից կարևոր բաղադրիչների վրա. եկեղեցի, պատմություն եւ սիմվոլներ։ Պատմությունը, իրական Հայաստան, պատմական Հայաստան, այդ անիմաստ, անհասկանալի հակադրությունը եւ մյուս կոմպոնենտները չմանրանան։ Տնտեսական զարգացումը։ Երևի Հայաստանը առաջի երկիրն է, երբ տնտեսությունը զարգանում է, բայց աղքատությունը չի իջնում։ Ուրեմն ներառական չի։ Ներդրումային միջավայրը ուղղակի քայքայվել է։ Ինչ է արվում բաշխիչ ցանցերի հետ, ինչ է արվել Քաջարանի հետ, պետական ռեկետը համատարած է, հատկապես խոշոր մեծ բիզնեսների նկատմամբ։ Սա այն իրավիճակն է, որը ունենք, եւ հաջորդ կարևորագույն բաղադրիչը դա ներքին կայունությունն է, վստահությունն է ժողովրդի, կառավարության եւ ընդհանրապես ժողովրդի միջեւ, վստահության մակարդակի բարձրացումը։ Ինչ է արվում Հայաստանում։ Քայքայվում է հակադրելով բոլորի, բոլորի։ Նույնիսկ եկեղեցում ենթադրյալ կուսակրոնությունը հաղթած, այսպես ասենք, սրբազաններին հակադրում են նույն ձևով ենթադրյալ կուսակրոնությունը հաղթած սրբազաններին։ Նույնիսկ այդ միկրո, այսպես, հակադրության մեջ է մտել այսօր գործող վարչապետը։ Խայտառակություն է, խայտառակություն։ Բայց հարցը հետևյալն է. ինչի համար է այս ամենը արվում։ Ինչն է մոտիվացիա։ Արվում է ճիշտ հակառակը նրան, ինչը հմուտ պետության առաջնորդը Պետք է անել։ Այ ես ուղղակի թվարկեցի մի քանի հատ կարևոր բան, թե ինչի վրա պետք է էներգիան ուղղված լինի, եւ նաեւ ցույց են տալիս, թե ինչ է արվում։ Նա մտածել եմ իհարկե այս հարցի շուրջ եւ միայն երեք տարբերակ է ի հայտ գալիս։ Առաջինը, եթե երկրի առաջնորդը գործակալ է, երկրորդ տարբերակը, եթե երկրի առաջնորդը տգետ է եւ մեծամիտ, եւ երրորդ առաջարկը անում է մտածված եւ միտումնավոր։ Ուրեմն պետք է փնտրենք շարժառիթներ, թե ինչի համար է սա արվում։ Այս փորձում եմ սենց պարզ սխեմայով, պարզ կոնստրուկցիա կառուցելով, մենք փորձենք ոնց հասկանալ, թե ինչ է կատարվում։ Հիմա հերթով։ Գործակալ։ Գործակալ լինելը ամբողջությամբ բացատրում է, թե ինչի համար է սա արվում։ Բայց ես փաստեր չունեմ եւ ունեմ մեկ բանաձև, որ եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը լիներ Թուրքիայի գործակալ, կաներ ճիշտ այն քայլերը, որոնք այսօր արվում են։ Բայց ես փաստեր չունեմ, սա իհարկե ենթադրություն է։ Թեկուզ վերջերս հենց Փաշինյանի կողմից նշանակված նախարարը հայտարարեց, որ ինքը փաստեր ունի եւ շուտով կհրապարակի։ Երևի ծանոթ եք այ հայտարարության։ Պաշտպանության նախարար աշխատած անձնավորություն։ Երկրորդը, այնպես է ստացվել, օրինակ, երկրի առաջնորդը տգետ է եւ մեծամիտ։ Այս հանգամանքը բացատրում է այն քայլերը, որոնք Նիկոլ Փաշինյանը արել է 18 մինչև 20 թվականի պատերազմում պարտությունը։ Իսկապես բացատրվում է տգիտությամբ եւ մեծամտությամբ։ Բայց չի բացատրում այն, ինչ կատարվեց դրանից հետո։ Եւ երրորդ տարբերակը արվում է միտումնավոր, պլանավորված եւ փորձենք վերլուծել արդեն այս երրորդ տարբերակը։ Նայեք, ես պետք է ասեմ, որ լինում են դեպքեր, հաճախ չեն լինում, շատ քիչ են լինում, երբ երկրի առաջնորդի անձնական շահերը չեն համընկնում կամ հակադրվում են երկրի իրական շահերին։ Պատմությունը գիտի նման դեպքեր։ Հիմա փորձենք հասկանալ, միգուցե հենց այս դեպքն է այսօր Հայաստանի Հանրապետությունը։ Ես բերեմ մի քանի օրինակ, որոնք ակնհայտ ցույց են տալիս, որ երկրի առաջնորդը պատրաստ է, ի հակադրվելով երկրի շահերին, առաջ մղել իր անձնական շահերը։ Առաջինը, 44 օրյա պատերազմի ժամանակ, հոկտեմբերի 18, առաջարկը կանգնեցնել պատերազմը, որը մերժվեց վարչապետի կողմից։ Երկրի շահերից է բխում անկասկած օր առաջ կանգնեցնել այդ պատերազմը։ Պատերազմը չի կանգնեցրել մեկ պատճառով, որ իրեն դավաճան չասեն։ Երկրորդ դեպքը, անմիջապես պարտվելուց հետո երկրի շահերից է բխում, որ պարտված ղեկավարը հրաժարական տա, հնարավորություն տա, պես մաքրվել այս պարտությունից եւ նոր առաջնորդ փորձի վերանորոգել այն պրոբլեմները, որոնք ծանրացել են երկրի վրա պարտության հետ կապված։ Չի արել։ Արդյունքում հանձնվեց Գորիս Կապան ճանապարհը, Շուռնուխի կեսը եւ այլ, եւ այլ, եւ այլ, չթվարկեմ։ Եւ այս շարքը ես կարող եմ շարունակել։ Օրինակ, երբ ճանաչվեց Պրահայում Արցախը Ադրբեջանի կազմում։ Բխում էր դա Հայաստանի շահերից, իհարկե չէր բխում։ Հիմա փորձենք հասկանալ, ինչի է այս քայլերը արվում։ Օրինակ, պատերազմից հետո, կամ միգուցե շարք շարունակեմ, որից հետո ավելի հասկանալի կլինի։ Օրինակ, ինչի սկսեց Նիկոլ Փաշինյանը բանակցել Ալիևի հետ առանց միջնորդների։ Միջներդ թույլ կողմը, պարտվող կողմը, առաջի շահագրգիռ կողմն է, որ լինեն հզոր միջնորդներ, որոնք կերաշխավորեն բանակցային գործընթացը եւ այդ գործընթացի արդյունքները։ Շարունակեմ այդ շարքը։ Ինչու Միացյալ Նահանգներում այս օգոստոսի 8-ին նախաստորագրված փաստաթղթերում Նիկոլ Փաշինյանը որևէ կերպ չփորձել բանակցել խաղաղության հաստատման եւ ամրապնդման միջազգային երաշխիքների խնդիրը։ Նույնիսկ փորձ չի արվել, ես համոզված եմ, որ փորձի պարագայում հնարավոր էր դրան հասնել։ Հիմա փորձենք հասկանալ ինչն է միացնում այս բոլոր կետերը։ Մեկ բան։ Նիկոլ Փաշինյանին ձեռնտու է մի իրավիճակ, երբ Հայաստանը մշտական վտանգի առջև պետք է լինի նոր պատերազմ սկսելու հետ, եւ դա իրեն ձեռ է տալիս մեկ պատճառով. խաղաղությունը ուղիղ կապվի իր անձի հետ, իր անվան հետ, այլ ոչ թե ամուր միջազգային երաշխիքների հետ։ Իրեն ուղղակի պետք էր օդի ջրի պես, որ ժողովուրդը այնպիսի սարսափ եւ վախ ունենան եւ անդադար լինի այդ սարսափը եւ վախը, որ քվեարկությունների ժամանակ ասեն՝ սա իսկապես պատոհաս է երկրի համար, բայց լավ ա սա լինի, քան պատերազմ։ Սա դասական այն օրինակն է, երբ երկրի եւ ժողովրդի շահերը ուղղակի հակասության մեջ են երկրի առաջնորդի անձնական շահերի հետ։ Իր նպատակը իշխանություն պահելն է։ Իշխանություն պահելը պայմանավորված է, թե ինչ չափի սարսափ պետք է լինի մեր ընտրողների մոտ, որ հենց կիրառվի այդ բանաձևը, լավ այս պատոհասը լինի ազգակործան, քան լինի նոր պատերազմ։ Սա այս պարզ տրամաբանական շղթան բերում է այս եզրակացության։ Հետևաբար, օգտագործեմ ոչ իմ այսպես տերմինները, այսօր Նիկոլ Փաշինյանը թոք է Հայաստանի Հանրապետության վզին։ Եվ այդ թոքից պետք է ազատվել։ Սա կրկնեմ, փորձեցի շատ պարզ սենց տրամաբանական շղթան կառուցել, թե ինչ վիճակում ենք մենք հայտնվել։ Ունիկալ վիճակ է։ Եվ ամբողջ հույսը, կրկնեմ, նրա վրա է, որ միամիտ քաղաքացին իսկապես այսպիսի վերլուծություններ չանելով հերթական անգամ մտածի սենց երկու չարիքից, որի հետևից է ինքը գնում։ Մեր առաջարկը եւ մեր մոտեցումը հետեւյալն է. պետական շահերը առաջի տեղում, ժողովրդի շահերը առաջի տեղում, եւ երբեք որևէ առաջնորդ չպետք է իր շահերը որևէ կերպ գերադասի ժողովրդի եւ պետականության շահերը։ Այլ կերպ ուղղակի չի կարող լինել։ Այլ կերպ նշանակում է մեկ բան. մենք կործանում ենք մեր հայրենիքը։